Ողջույն։ Ադրբեջանը շարունակում է լուրեր տալ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը տարբեր դիրքերից, ամեն անգամ աշխարհագրական մի դիրք են ցույց տալիս, իբր թե Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կրակում են Ադրբեջանի զինված ուժերի դիրքերի վրա։ Եվ նաև արդեն ունենք տեղեկություն, որը ՊՆ-ն ոչ հաստատեց, ոչ հերքեց այդ պահի դրությամբ, երբ որ ես նկարում եմ այս տեսանյութը, որ նաև Սոթքի ուղղությամբ արդեն ոչ թե լուր են տալիս, այլ իրենք կրակում են, ռեալ կրակում են Հայաստանի Հանրապետության դիրքերի ուղղությամբ։ Մինչև այդ ասում էին, որ իբր մենք կրակում ենք, որը սուտ էր, Հայաստանը չի կրակել, չի կրակում երբեք։ Բայց արդեն իրենք սկսեցին կրակել նաև։ Հիմա ինձ անդադար նամակներ են գրում, բա ո՞րն է ձեր պլանը, ասեք, բան, ինչ կանեք, դուք ինչ պետք է անեք, ինչի եք միայն բան անում, ասում դու ես արա, այն արա, այն արա։ Հիմա ես ասեմ, ես ինչ կանեի, ժողովուրդ ջան։ Նախ, մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը սխալ ցուցումներով աշխատող հիմնարկ է հենց հիմա։ Ցուցումը հետևյալն է, բոլոր գերատեսչություններին գրում են, միջազգային բոլոր երկրների ԱԳՆ գերատեսչություններին, ասում են, որ այ մենք համաձայնվել ենք խաղաղության համաձայնագրի տեքստի շուրջ, ողջունեք։ Բոլորը ողջունում են։ Հիմա որտեղ պրոցեդուրան մի քիչ երկար է, մի 4 օր տևում է ողջունելուն, որտեղ արագ է պրոցեդուրան, շատ արագ են ողջունել, կամ ով հետաքրքրված է ընդհանրապես այս տարածաշրջանով, բայց հիմնականում, ասենք, ողջույնները ստանում ենք, ողջունում ենք, ողջունում ենք, ողջունում ենք, ողջունում ենք։ Այդ ընթացքում այս ողջույնները այնքան հետամնաց պրոցես է, որ Ադրբեջանը սկսում է լուր տալ, որ մեզ վրա Հայաստանը կրակում է, այսինքն դուք ինչ եք ողջունում։ Հետո արդեն պարզվում է, որ Ադրբեջանը իրականում է մեզ վրա կրակում։ Այդ ի՞նչն են ողջունում։ Եվ հետևաբար ԱԳՆ-ի գործը հենց հիմա բան է, սիզիփոսյան աշխատանք է, թարս, անիմաստ, անիմաստ, տոտալ անիմաստ, բայց դա մի կողմ, այսինքն ինչ պետք է անի ԱԳՆ-ն։ ԱԳՆ-ն պետք է կոմունիկացնի բոլոր երկրներին եւ ասի, որ Ադրբեջանը կոնկրետ հենց հիմա գործողություններ է իրականացնում, որպեսզի հարձակվի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան միջազգայինորեն ճանաչված տարածքների վրա եւ նոր օկուպացիաներ անի։ Դրա փոխարեն ասում են՝ սաղ լավ է, ողջունեք։ Հետևաբար միջազգային հանրությունը չի հասկանում, չի հասկանալու, երբ որ մենք սկսենք այստեղից գոռալ, որ գրավում են, բան եւ այլն եւ այլն։ Բայց նաև ձեզ ասել եմ միշտ, որ միջազգային հանրության վրա պետք չի հույս դնել։ Ուղղակի ասում եմ, սխալ է նարատիվը դրած, էլի, գոնե լավ, իրազեկման իմաստով սխալ է աշխատանքը տարվում ծայրից ծայր։ Լավ, այս ԱԳՆ-ի մասով։ Հիմա մնացած մասով վտանգված է, սիրելի հայրենակիցներ, բոլորս գիտենք, Լեռնային Ղարաբաղի կործանումից հետո վտանգված է առաջին հերթին Սյունիքի մարզը։ Նաև բնականաբար ադրբեջանական զինված ուժերը եկե հասել են, ասենք, Սևանի շատ ափամերձ շրջաններին շատ մոտ, գիտեք, նաև Վարդենիսի կողմից, Սոթքի կողմից, այսինքն այդ օկուպացված տարածքներում նստած են, շատ լավ են նստած, շատ լավ են դիրքավորված, արդեն դեպի դիրքեր ասֆալտապատ ճանապարհներ ունեն, նման տեղեկություններ կան։ Եվ հետևաբար մենք խոցելի ենք այս իմաստով եւ ամեն օր, ամեն պահի կարող է լինել մեր վրա, Հայաստանի Հանրապետության վրա հարձակում։ Այս հարձակումը հնարավոր չի կանխել են, որ բերեք ստորագրեմ, պատրաստ եմ ստորագրեմ, կամ ասենք Արգենտինան ողջունում է, դրանով հնարավոր չի դա կանխել։ Դա հնարավոր է կանխել մի ճանապարհով։ Ես ինչ կանեի։ Ես հենց հիմա, լինեի ես վարչապետ Հայաստանի Հանրապետության, հենց հիմա կնախաձեռնեի եռակողմ հանդիպում նոյեմբերի 9-ի փաստաթղթի համաձայն, որի ստորագրությունները Ադրբեջանի նախագահի, Հայաստանի վարչապետի եւ ՌԴ նախագահի ստորագրությունները դրա տակ դրված են, եւ կասեի, հեն ռուսական կողմը հայտարարում, ասում է, մենք պատրաստ ենք, բան, եթե դուք ուզենաք, մենք պատրաստ ենք քննարկում կազմակերպել, եւ կպահանջեի եռակողմ հանդիպում։ Եռակողմ հանդիպմանը չէր կարող Իլհամ Ալիևը չներկայանալ, չէր կարող չներկայանալ։ Այս հարցը հենց դեմից փակում եմ, որ չասեք, վայ, բան, մահեն, ի սկզբանե փակում եմ այս հարցը, որ բա չէր գա, ինքը սենց կաներ, բան, մի հնարեք դուք ուրիշների տեղը։ Կտեղի կունենար այդ հանդիպումը։ Հանդիպման ժամանակ Հայաստանի Հանրապետության որպես Հայաստանի Հանրապետություն ներկայացնող մարդ, ես կներկայացնեի, որ մենք ունենք իրավիճակ, որ հողի վրա իրադրությունը փոխված է եւ Լեռնային Ղարաբաղից մենք ունենք 150,000 փախստական։ Մենք ունենք իրավիճակ, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթով բոլոր այն կետերը, որոնք որ ժամանակին մի մասը գոնե, հա, իրագործվել եւ գործում էին, դրանք հիմա չեն քննարկվում։ Եւ ես պահանջում եմ այդ կետերի իրագործում Ադրբեջանից, կամ պահանջում եմ փաստաթուղթը հայտարարել առ ոչինչ եւ շարունակել եռակողմ հարթակում աշխատանքները մնացած հարցերի վերաբերյալ։ Պարզ եմ ասում, այսինքն կամ պահանջում եմ Լեռնային Ղարաբաղի փախստականների վերադարձ, որ ապահովեք։ Դե ապահովեք, Լաչինի միջանցք տվեք, բան, այդ փաստաթղթի շուրջ սկսենք խոսալ, կամ ասում եմ, քանի որ չկա այն ամեն ինչը, 9-րդ կետով ոչ մի պահանջ չեք կարող ներկայացնել։ Հետևաբար, այն այսպես կոչված ճաշը, որ եփվում է հենց հիմա, որպեսզի հարձակվեք Սյունիքի մարզի վրա եւ ասեք, որ դե բոլոր հայտարարություններում գրում են Հայաստանը պարտավորություն ունի, չի կատարել։ Եւ ասեք, որ ձեր պարտավորությունը չեք կատարել, դրա համար արեցինք, այդ ի սկզբանե, այդ նարատիվը քանդում եմ տեղում, ժողովուրդ, քանդում եմ։ Ես ձեզ ասում եմ, բան ինչ որ չի անում Նիկոլ Փաշինյանը եւ չի անելու։ Ես կանեմ։ Ես կանեմ, դրա համար ասում են, բա դու ինչ կանեիր, ինչ եք առաջարկում այսպես կոչված փաշինյանական խաղաղությանը, իբր սա փաշինյանական խաղաղությունն է, ես հենց հիմա ասում եմ ինչ եմ առաջարկում։ Որից հետո, սիրելի հայրենակիցներ, երկու հատ լուծում կա։ Լուծում 1, կամ Լեռնային Ղարաբաղի գոնե այն եղած ստատուսի մի մասը վերականգնվում է, այդտեղ ռազմագերիների վերադարձ, այդտեղ Լաչինի միջանցքի բացում, այդտեղ ժողովրդի վերադարձ, այդտեղ ինչ որ կարգավիճակի, այսինքն կամ անորոշ կարգավիճակի հարցում, հա, այսինքն ոչ թե հենց Ադրբեջանի ասած պայմաններ, այլ ինչ որ այն պայմաններով, որ ապրում էին մարդիկ, դրան մոտիկ ինչ որ պայմաններով պետք է ապրեն։ Եվ պետք է խաղաղապահները Ռուսաստանի մտնեն այդ տարածք, որը արդեն Հայաստանը ճանաչել է Ադրբեջան։ Սա ըստ էության Ադրբեջանը սրան տոտալ դեմ է, տոտալ դեմ է, եւ ամեն ինչ անելու է, որ դա տեղի ասելու է ես համաձայն չեմ։ Երբ որ ասելու է ես համաձայն չեմ, մենք ասել ենք այս փաստաթուղթը վերջ այլևս առ ոչինչ է այս պահից սկսած։ Հետեւաբար նոյեմբերի 9-ի կետ, 9-ի փաստաթղթի 9-րդ կետ չկա, չկա Արցախ, չկա ժողովուրդ այնտեղ ապրող, չկա Լաչինի միջանցք, չկա պահանջ մեզ ճանապարհ տալու բան, եթե չէ կհարձակվենք եւ այլն եւ այլն։ Էս ճաշը քանդվում է։ Տոտալ քանդում եմ տեղում։ Տեղում քանդում եմ։ Ուղիղ եթերն եմ միացնում եմ, սաղ ժողովուրդը նայում է։ Եթե պետք է, այն որ բանը J.D. Vance-ը, Թրամփը եւ Զելենսկին խոսում էին, մոտարապես նման բան եմ դարձնելու։ Եթե չէ, ավելի բանա, եթե տեսնում ենք ատմոսֆերան ոնց է, աուրան ոնց է, կարանք փակել անենք։ Բայց ուզում եմ ասեմ, բանակցային ամբողջ բանը բացում եմ, այս ձևով պետք է բանակցել։ Այստեղ, սիրելի հայրենակիցներ, բնականաբար միանշանակ ռուսներն սկսելու են պաշտպանել մեր կողմը եւ ասելու են դե ճիշտ է ասում Ալիև, հիմա այդ չկա, այն չկա, այն չկա, զորքերը պահանջեցիր, դուս եկանք, էն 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 էն, էս ինչ իններորդ կետ ես ուզում։ Եվ Ռուսաստանի Դաշնության հայտարարություն կա, որ իրենց դիրքորոշումը չի տարբերվում Իրանի Իսլամական Հանրապետության դիրքորոշումից։ Հետևաբար Հայաստանում բոլոր քարոզիչները, որոնք պնդում են, որ ռուսներն ուզում են կարիդորը տան, ռուսներն ուզում են կարիդորը տան, կարիդորը տան, կարիդորը տան, իմացեք, դրանք բոլորը Թուրքիայից են այդ քարոզչությունն անում, ինչի, որովհետև Թուրքիային ու Ադրբեջանին ձեռնտու չի այս խոսակցությունը, որ ես պատրաստ եմ անել։ Այս խոսակցությունը ձեռնտու չի Թուրքիային ու Ադրբեջանին, ինչի, որովհետև մենք շարունակենք սենց մնալ, իրանք գալու են գրավեն, որ գան գրավեն։ Երբ որ գրավեն, իրանք իրանց պայմաններով կգրավեն։ Եվ հետո կասեն, դե եկեք խոսանք, հողի վրա բանափոխվի, եկեք խոսանք։ Բայց որ գնանք հիմա խոսալու, մինչև իրանց գրավելը, մենք ենք կտեղ ասելու, մենք ենք լինելու ասողը։ Էս է սիտուացիան։ Էս ամեն ինչը, այսինքն առաջի սցենարով Ալիևը դեմ ա լինում նոյեմբերի 9-ի պայմանագիրը, հայտարարություն ա, բայց միջազգային իրավունքով այն պայմանագիր կարող է համարել, որտեղ պարտադիր ուժ ունի կատարման համար, այն ջրվում գնում է, նաև ռուսական հովանավորությամբ է այն ջրվում գնում, եւ մյուս սցենարով Ալիևն ասում է, լավ, եկեք խոսանք, տենանք ժողովուրդը ոնց է վերադառնում, ինչ պայմաններով, բան, մտնում ենք բանակցությունների մեջ։ Սեղանի վրա բանակցային խորք ենք ստանում։ Ոչ թե որ Մինսկի խումբը լուծարի, էս արա, այն արա, սահմանությունը փոխի, չգիտեմ, դիրքերը քանդի, գերեզմանները էստեղ բերնի, ոչ, բանակցային խորք ենք ստանում, սիրելի հայրենակիցներ։ Ես դա հստակ պատկերացնում եմ, տեսնում եմ ոնց կարելի անել ու գիտեմ ոնց կարելի անել, ոնց բացատրեմ էլ։ Գիտեմ ոնց կարելի անել։ Այսքան գոռացել եմ, որ գնացեք արեք, չեն անում, հիմա ինձ անդադ գրում եք, բա դու ինչ կանեիր, բան, հենց մի բառացի ասում եմ ինչ կանեի։ Հաջորդ էտապում, սիրելի հայրենակիցներ, տեղի է ունենալու իմ հանդիպումը Միացյալ Նահանգների նախագահի հետ Միացյալ Նահանգներում։ Լինելու է հրավեր ու լինելու է հանդիպում։ Ես ձեզ վստահեցնում եմ։ Դրանից հետո լինելու է հանդիպում Չինաստանի Ժողովրդական Հանրապետության ղեկավարի հետ։ Դրանից հետո լինելու է շատ հասկանալի Հայաստանի Հանրապետություն տարածաշրջանի բոլոր երկրների համար։ Դրանից հետո մենք կանխած ենք լինելու Սյունիքի գրավումը եւ փրկելու ենք Հայաստանը։ Փրկելու ենք Հայաստանը, սիրելի հայրենակիցներ։ Հիմա Հայաստանի հարցն է քննարկվում։ Դուք հասկանում եք ինչա։ Հետո Ղարաբաղ բան, ասում ենք Ղարաբաղի ժողովուրդը գնա, արցախցիները սենց նենց, իմացեք, այդ նարատիվը Հայաստանի փրկության համար է ավելի շատ, քան Արցախի ժողովրդի գնալու համար։ Այսքան ժամանակ ես բացատրում եմ, բացատրում եմ, բա քու պլանը որն է, որն է, դու ինչ պետք է, էս է պլանը, ժողովուրդ։ Որից հետո Հայաստանի Հանրապետությունը ստանում է զենք, զինամթերք, այս 400-ները կանգնում են Հայաստանի Հանրապետության սահմանների վրա, Հայաստանի Հանրապետությունը ստանում է երաշխիքներ խաղաղ ապրելու։ Ու նոր սկսում ենք խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների շարունակությունը արդեն այն իրավիճակում, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի այսպես կոչված, որ սա որ հայտարարում են, որ մենք պարտքեր ունենք տալու, չենք տալու, հետեւաբար գալու են զինված ուժերով այդ պարտքերի պահանջը կատարեն, այդ ամեն ինչը փոխված իրավիճակում։ Գնում ենք տարածաշրջանի ապաշրջափակման, բոլոր սահմանները բացելով, ապաշրջափակումը բոլոր սահմանները բացվում են։ Եվ բնականաբար այդտեղ կա երաշխավոր կողմ։ Այդ նույն եռակողմ հարթակներում այդ սաղ հարցերը դրված են։ Նույն դելիմիտացիան, սաղ հարցերը այդտեղ դրած են։ Այդտեղից դուրս ցանկացած հարցի քննարկում Հայաստանը կործանում է։ Դա պրակտիկայում կա արդեն, մենք տեսնում ենք, որ Հայաստանը կործանում են։ Հիմա մյուս մասը, ասում եք, դե չի անելու, բայց ախր չգիտեմ ինչ բան, Ջորջ ջան, ձեր ձեռքում է։ Անողը կա, այստեղ նստած է, անողը ձևը գիտի։ Ուզում եք անի, ձևը գիտեմ, լիազոր եք, ուղարկեք գնամ անեմ։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին, ճիշտ է։ Լիազոր եք, տվեք գնամ անեմ։ Մի հեքիաթներ թող պատմեն մեր այսպես կոչված փորձագետները, ՔՊԱ-ականները, բան։ Իրենց պլանը ես ձեզ ասեմ։ Իմ պլանը ասեցի, լսեցիք, չէ՞ իմ պլանը, ամփոփում եմ։ Իրենց պլանն եմ ասում։ Ոչ մի բան չեն անելու, խոսալու են անհասկանալի բաներ, միակողմանի պայմանագիր ստորագրել, չգիտեմ, միակողմանի էս անենք, չգիտեմ։ Սենց բաներ, իսկ խառնելու են սաղ իրար, դուք ստեղ ողջունեք, եք, դուք այնտեղ դատապարտեք, ստեղ միակողմանի, Եվրոպառլամենտը մեզ, չգիտեմ, այնտեղ են, են, լինելու է պատերազմ, գրավելու են համապատասխան տարածքներ։ Որից հետո ասելու են, եկեք, այն թուղթն է անգամ որ խոսացել ենք, եթե փոխվեց, ուրիշ թուղթ է, որի արդյունքում Հայաստանը կործանելու են։ Այս պրոցեսները միտված են Հայաստանի Հանրապետության կործանմանը։ Երբ որ ասում եմ Հայաստանի Հանրապետության կործանում, նկատի ունեմ, որ Հայաստանի Հանրապետությունը, այնպես ինչպես դուք բոլորդ պատկերացնում եք, 29800 քառակուսի կիլոմետր, հետո դարձել է 743, հիմա այդ այն մասն է գրաված է, այս պրոցեսները բերելու են, որ չի լինելու այդ ձևի Հայաստանի Հանրապետություն։ Լինելու է կողքերից կտրտած Հայաստանի Հանրապետություն։ Այսօրվա վարվող քաղաքականությունը դրան է միտված։ Այդ դրա համար եմ ես դեմ դուրս եկել այդ քաղաքականության, այդ դրա համար ես համաձայն չեմ, այդ դրա համար ես ունեմ ալտերնատիվ պլան, որը կարող եմ իրագործել։ Ու նախկիններ, ներկաներ, բան իրար գզում են, բան ամեն օր չգիտեմ ինչ ավանց, այս վայ, այս բա ամեն ինչ ինչ որ արվում է, մեզ շեղելու այն թեմայից, որ վերջում գան, մեզ գրավեն։ Հիմա այս պրոցեսները եփվում են, թե երբ դա տեղի կունենա, դա տեղի է ունենալու։ Կա պլան, այդ պլանը պետք է իրականացնել։ Այդ պլանի իրականացման համար կա իրականացնող մարդ, կա թիմ, կարանք անենք։ Ինչ խոսում եմ, ամենայն պատասխանատվությամբ գիտեմ ինչ եմ խոսում, գիտեմ ոնց եմ խոսում ու գիտեմ, որ դա ես կարող եմ անել։ Դրանից այն կողմ, ժողովուրդ ջան, գնդակը ձեր դաշտում է։ Ժողովրդին է պատկանում իշխանությունը։ Վերցրեք այդ իշխանությունը, փոխեք այդ իշխանությունը, տվեք, լիազորեք այդ իշխանությամբ, ուղարկեք, գնանք, բերենք խաղաղություն Հայաստանի Հանրապետության համար եւ փրկենք գոնե այս 29 հազարանոց Հայաստանի Հանրապետությունը եւ խաղաղություն բերենք այս տարածաշրջանում։ Այսքան բան։ Ես բոլորին տեսել եմ, բոլորին գիտեմ, բոլորի հետ շփվել եմ, ամեն ինչ գիտեմ։ Եւ գործող իշխանության հնարավորությունները գիտեմ, ոնց են իրանք բանանում, եւ Բայրամովին գիտեմ ինչա մտածում, ոնց է մտածում, տեսել եմ անձամբ նաեւ բանակցությունների ժամանակ։ Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնում գիտեմ ոնց են նայում ստեղ, ոնց են դիտարկում, ինչ են անում։ Մոսկվայում գիտեմ ոնց են դիտարկում, ինչ են անում։ Բրյուսելում գիտեմ, Չինաստանում գիտեմ, գիտեմ ժողովուրդ։ Մնում է ուղղակի դուք սթափվեք, դուրս գաք այս թմբիրից, այս անելանելության, որ հիմա էլ այս ախր սրան այլ ընտրանք չկա, պետք է սես գնանք, սա չէ, ժողովուրդ, կա այլ ընտրանք։ Կա այլ ընտրանքային պլան։ Ես իմ պլանը ներկայացրեցի։ Կամ սպասում եք, որ գրավեն, որովհետև գիտեք այդ գրավելու թեման որն է, որ պատասխանատվություն չես ստանձնում, այնքան ձգձգում ես, գալի գրավում են։ Դու ասում են, բայց գրավեցին, չէ որ դուք բա ասում են, բայց մենք ինչ անենք, թուրքերն են գրավել։ Մենք ինչ անենք, ժողովուրդ ջան։ Եկան, հարձակվեցին, գրավին։ Անելիքները հենց հիմա ասում եմ ինչ պետք է անեն, որ չգրավեն, չէ՞։ Չէ, մենք ինչ անենք, պետք է այնքան հասնեն, որ գան գրավեն։ Եվ այս նույն մեթոդաբանությամբ կործանվել է Լեռնային Ղարաբաղը։ Արցախը այս նույն մեթոդաբանությամբ է կործանվել։ Նույն մարդկանց մեթոդներն ա եղել։ Նույն մարդիկ նույն մեթոդաբանությամբ կործանելու են Հայաստանի Հանրապետությունը։ Կա պլան, աջակցեք այդ պլանի իրականացմանը։ Մեկնաբանություններում գրեք, տարածեք այս տեսանյութը եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։